19-րդ միջերկրական ծովում մնալուց հետո ներգաղթյալներին նավերին թույլ տվեցին մուտք գործել Մալթայի նավահանգիստ։ Նախկինում Մալթան եւ մի շարք այլ եվրոպական երկրներ արգելում էին այս նավերի մուտքը։ Amnesty International կազմակերպությունը քննադատել է եվրոպական երկրների այդ որոշումը։ Վերջիններս դադարեցրել են փրկարարական ծառայություններ իրականացնել ծովում, մասնավորապես Իտալիան, այն հարավային Եվրոպայի մի շարք այլ երկրների հետ, թույլ չեր տվել ներգաղթյալներին փոխադրող նավի մուտքը երկրի նավահանգիստ։ There is no mechanism. Չկա որևէ մեխանիզմ, որով եվրոպական կառավարությունները կիսեն պատասխանատվություն ներգաղթյալներին ընդունելու հարցում։ Այս շաբաթ Իսպանիան ևս արգելել էր Proactive Open Arms հասարակական կազմակերպության փրկարար նավին դուրս գալ նավահանգստից, քայլ, որը ողջունել էր Իտալիան։ Եթե Եվրամիությունը խոսքից անցնի գործի, Եվրոպան կփրկվի, սակայն, ինչպես վարչապետն է ասել, եթե գործողությունները չհաջորդեն խոսքերին, Եվրոպան կկործանվի։ Ըստ Եվրամիության տվյալների, ներգաղթյալների հոսքը Եվրոպան նվազել է 92% 2015 թվականի համեմատ։ Amnesty International-ը քննադատում է եվրոպական մի շարք կառավարությունների պոպուլիստական մոտեցումները ներգաղթի խնդրի վերաբերյալ։ Իրական տվյալների վրա հիմնված լուծումների փոխարեն շատ կառավարություններ առաջնորդվում են սխալ տեղեկատվությամբ, որը թյուր մթնոլորտ է ձևավորում իրենց ընտրողների շրջանում։ Մալթայի իշխանությունները տեղեկացրել են, որ եվրոպական 7 երկրներ համաձայնվել են ընդունել 300 ներգաղթյալների, սակայն մի շարք եվրոպական երկրների ներգաղթի դեմ քաղաքականության որդեգրումը խոչընդոտում է Բրյուսելի կողմից ներգաղթյալների հարցում միասնական եվրոպական մոտեցման մշակմանը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։